Սա Սավոյանինն է հաստիրում գտնվող Արյան Փոխներարկման կայանի նախկին շենքն է։ Երկհարկանի կառույցը շուտով վերածվելու է պաթոլոգոանատոմիական լաբորատորիայի։ Սա էլ տարածքի բնակիչներին մտահոգության տեղիք էր տվել եւ նրանք եկել էին Շիրակի մարզպետարան։ Թող խանութ եղնի, սպորտի տեղ եղնի, մանգապարտեզ եղնի, ոչ թե ինչ որ դիահերձարան։ Մենք չենք մենք ամբողջ ժամանակ ասենք դառնանք մերելների դագաղներ, դիագներ տեսնինք, հա։ Երեկոյան ժամի հետ վերադառնալուց այդ ամեն ինչը կտեսնին ու կվախենան երեխեքի հոգեկանության վրա կազդի։ Չեն կրնակնի մենք մեր տեղը։ Ինչի համար։ Ուժելի ուրիշ հնարավոր բան չկա սարկելու այդ ահռելի շենքը։ Թող իրա տեղում սարկեն, եթե վերանորոգում է իրա հին շենքը վերանորոգեն։ Գյումրու պաթոլոգոանատոմիական լաբորատորիա Փակբաժնետիրական ընկերության լաբորատորիայի շենքը գտնվում է անմխիթար վիճակում։ Խնդրի անհապաղլուծման անհրաժեշտության պայմանավորված Շիրակի մարզպետարանը դիմել էր Հայաստանի Հանրապետության նախագահին, Հայաստանի Հանրապետության վարչապետին և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարին։ Խնդրի լուծման համար գումար հատկացվել է արդեն Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի կողմից։ Հատուկ կազմված հանձնաժողովը, որում ընդգրկված են եղել շահագրգիռ բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչները, ուսումնասիրել ու քննարկել են պաթոլոգոանատոմիական լաբորատորիայի շենքի կառուցման մի շարք առաջարկություններ։ Նախնական առաջարկությունների արդյունքում, քննարկման արդյունքում որոշվել է, որ այդ շենքը, որը 2005 թվականից տրված է Գյումրու պատանատոմիական լաբորատորիային որպես վարչական շենք, այդ շենքի վերակառուցման պայմաններում ստեղծվի լաբորատորիան։ Եթե 2005 թվականից այդ որոշումը կա, ինչ 8 տարի անցավ նոր մտքեր, այնքան տեղ է չկա, քրկերներից չի մտնի, որ ինչ որ ժողովրդին հաշվի առնեն։ Առանց ժողովրդին հաշվի առնելու իրանք իրանց գործը կենեն։ Միանգամից եկան, որ քձակրել են արդեն, դուրը փողոցի կողմից է, երկու մուտք պետք է լինի, մեկը Ծավոյան փողոցը, մեկն էլ այն կողմի վրա։ Ու հեգնանքով բանով, որ արդեն փողոքեք, փողոքեք եղած գործը։ Պատվիրվել է նախագիծ, որը կդրվի փորձաքննության, փորձաքննությունից հետո կներկայացվի տվյալ տարածքի բնակչությանը, կիրազեկվի, կներկայացվի իրենց, որից հետո կանցնի համալիր փորձաքննություն այդ նախագիծը։ Համագողմանի քննարկման արդյունքում ընտրվել է Սավոյան 9 հաստիրում գտնվող Արյան Փոխներարկման կայանի նախկին շենքը։ Արկա է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համաձայնությունը, քանի որ այն չի հակասել որևէ քաղաքաշինական դրույթի։ Սանիտարահամաճարակային կանոնների և նորմերի համաձայն լաբորատորիաները տեղակայվում են բնակելի և հասարակական շենքերից առնվազն 30 մետր հեռավորության վրա։ Ըստ պատասխանատուի, դա ևս շինարարական նախագծում հաշվի առնվել և խախտում չկա։ Բացի այդ, ըստ Շիրակի փոխմարզպետ Սերյան Պետրոսյանի, համաշխարհային պրակտիկայում որևէ փաստ չկա, որ նմանօրինակ կառույցները պարտադիր է կառուցել քաղաքից դուրս կամ լրիվ անմարդաբնակ վայրում։ Արձագանքը հետևյալն է, որ ինչու այդտեղ, որը խիստ ազդեսություն կունենա ազգաբնակության օրվա տրամադրության վրա, խիստ ազդեսություն կունենա երեխաների վրա, որոնք հաջախում են դպրոց, հաջախում են մանկապարտեզ։ 25 տարի երկրաշարժից հետո դեղ կաբրի, չենք ուզենա որ ինչ որը դեղ եղնի։ Չի կարելի, չէ, վերջը մենք մարդ ենք այդտեղ։ Կողքի հետ մերելը դրած, այդ կողքը կգնա մեր արարողությունը մունի, ծնունդ ունի, կնիկ ունի, հարսնիկ ունի։ Բնակիչների այն մտահոգությունը, որ կառույցի գործունեությունը կարող է վատ անդրադառնալ տարածքում բնակվող մարդկանց կենսագործունեության վրա, քանի որ դրա աշխատանքն անընդհատ տեսադաշտում է լինելու, պատասխանատուն նշում է, որ նման խնդիր չկա։ Նոր դիահերձարանն ունենալու է բարձր պարիսպներ, թափոնների հետ կապված ևս խնդիր չի արձանագրվի, վստահեցնում է պատասխանատուն։ Դրանք տեղափոխվում է հատուկ մեքենայով։ Ստեղծվելիք նոր լաբորատորիան հանգեցնելու է մարզում բժշկական այս ծառայությունների առավել որակյալ իրականացմանը։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։